Շնորհակալություն հրավերի համար։ Տիկին Գրիգորյանն արդեն իսկ նշեց, որ Ադրբեջանի կողմից հայերի նկատմամբ սիստեմատիկ եւ ուղղորդված կերպով իրականացում է հայատյացիության քաղաքականություն էթնիկ եւ կրոնական հիմքով, եւ ես կուզենայի նաեւ նշել, որ այդ քաղաքականությունը հետապնդում է կոնկրետ նպատակ։ Դա ինքնանպատակ չի արվում, այլ իր առջև ունի դրած խնդիր, եւ այդ խնդիրը հետ լուծելու ճանապարհով է շարժում Ադրբեջանը, եւ այդ նպատակը առաջին հերթին թիրախավորում է Արցախի հայաթափումը եւ Արցախում էթնիկ զտում իրականացնել։ Դա արվել է, ընդ որում պետք է նշենք, որ դա արվել է նաեւ խորթային տարիներին, և ադրբեջանական ԽՍՀ իշխանությունների կողմից մշտապես վարվել է այնպիսի քաղաքականություն, որ հայերի կյանքը Արցախի տարածքում լինի ոչ այնքան նպաստավոր, և ավելի նպաստավոր լինի, օրինակ, ադրբեջանական այս կամ այն քաղաքում, որ թողնեն ու հեռանան, և այդ քաղաքներում ավելի քիչ փոքրամասնություն կազմեն, հնարավորինս լքեն Արցախի տարածքը, և այդպիսով Արցախի տարածքը լրացվի, այլ բնակեցվի Ադրբեջանի տարբեր շրջաններից բերված ադրբեջանցիներով։ Առաջին պատերազմից հետո, երբ մեզ կնքվեց հրադադար, կարծես թե մեր անվտանգությունը և մեր կյանքի իրավունքի ապահովումը մեր ուժերով հնարավոր եղավ ապահովել, բայց դրանից հետո ավելի լայն թափ ստացավ Ադրբեջանի կողմից հայատյացությունը, դա մտավ արդեն դպրոցներ, կոնկրետ ուղղորդված տարբեր միջոցառումներ, ամեն գնով արվեց այնպես, որ Ադրբեջանում դաստիարակվի մի սերունդ, որը բառացիորեն ատում է և չի հանդուրժում հայ մարդուն, ընդ որում հայ քրիստոնյա մարդուն, եթե այսպես ասենք, որովհետև երկու բաղադրիչներն էլ այդտեղ ներկա են, և էթնիկը, և կրոնականը։ Եվ դրա մենք ականատես եղանք պատերազմի ընթացքում, որովհետև նրանք ոչ միայն դաժանորեն ու անմարդկայնորեն սպանում էին, խոշտանգում էին հայ զինվորներին, ռազմագերիներին, օրինակ, այլ նաև բղծում էին հայկական քրիստոնեական ժառանգությունը։ Սա հենց այն ապացույցն է, որ Տիկին Գրիգորյանն արդեն իր խոսքում նշեց, այդ պնդումների ապացույցն է։ Ինչ վերաբերում է 2020 թվականի պատերազմից հետո ստեղծված իրավիճակին, հենց պատերազմից անմիջապես հետո ընկած ժամանակահատվածում, գրեթե արդեն 1.5 տարի է անցել, Ադրբեջանը էլի ուղղորդված և համակարգված իրականացնում է հայատյացության և Արցախի հայաթափման քաղաքականություն։ Եվ ընդ որում իրենք շատ լավ հասկանալով, որ հնարավոր է, որ իրենց քաղաքականությունը արդեն միջազգային կազմակերպությունների այլ ակտորների կողմից գնահատվի որպես այդպիսին, որպես համակարգային այլատացություն, նախագահի մակարդակով երբեմն հայտարում են, որ գրանցվող դեպքերն ունեն սպարոդիկ բնույթ, չեն կրում համակարգային բնույթ, հատուկենտ են, և այլ և այլ։ Այսինքն նրանք անգամ այս ճանապարհով ուզում են շեղել, մանիպուլացնել միջազգային կազմակերպություններին, և թույլ չտա, որ նրանք մտածեն, որ այս քաղաքականությունը վարվում է համակարգված կերպով։ Մեր խնդիրն այս պարագայում հակառակն է՝ փաստերով, փաստագրված նյութերով ցույց տալ, որ սրանք հատուկ դեպքեր չեն, որ սրանք կամայական այս կամ այն դիրքի զինծառայողի կամքից թելադրված չեն, այլ ուղղորդվում են մեկ կենտրոնից, և այդ կենտրոնը ադրբեջանական իշխանություններն են հենց նախագահի գլխավորությամբ։ Ես չեմ ասում, որ նախագահն ասում է, օրինակ, խրամորդի ուղղությամբ կրակեք կամ այս կամ այն, բայց շատ հստակ է, որ ադրբեջանական իշխանություններն են թելադրում, որ Արցախի տարածքում կամ հայ-ադրբեջանական սահմանի այս կամ այն ուղղությամբ անկայունություն ձևավորվի։ Ինչ վերաբերում է այժմ գործող իրավիճակին, ապա այո, իրավիճակը կոնկրետ Խրամորդ գյուղի ուղղությամբ բավականին լարված էր, երեք արդեն այդ նույն լարվածությունը չկար, իհարկե պարբերաբար ադրբեջանական կողմը կրակոցներ էր արձակում նաև ականանետի կիրառմամբ, եղել են դեպքեր, կրակոցներ են արձակվել նաև Մարտունու շրջանի Կարմիր շուկա գյուղի ուղղությամբ,
Բայց որպես այդպիսին լարվածության որոշակի թուլացում կա նախորդ օրերի համատած։ Բայց սա չի երաշխավորում, որ առաջիկայում նույնը չի կրկնվելու։ Միակ երաշխիքը, այսպես եթե ասենք անվտանգության առումով, ռուսական խաղապահ զորակազմի ներկայությունն է, և ինչպես նշեցիք մեր ազգային ժողովի հայտարարության մեջ, էլ նաև նախագահի հայտարարության մեջ կա խոսք, որ աշխարհակահաղաղական ենթատեքստ ունի, անձամբ ես էլ այդ կարծիքին եմ, որ օգտվելով այն հանգամանքից, որ ռուսական կողմը նաև Ուկրաինայի հետ ներգրաված է հակամարտության մեջ, Ադրբեջանը փորձելու է Արցախում անկայունություն հրահրել։ Գազատարի հետ կապված խնդիրը շարունակում է մնալ, որը իր հետ բերում է բազմաթիվ հումանիտար խնդիրներ, դրա մասին առիթ ունեցել ենք անդրադառնալու, և դա գազի մատակարարման խափանումը ազդում է տարբեր իրավունքների իրացման վրա, անհնար դարձնելով այդ իրավունքների իրացումը։ Մեծամասամբ ազդել է կրթական պրոցեսի վրա, որ երեկ արդեն հայտարարություն տարածվեց Արցախի կրթության նախարարության կողմից, որ դրանով պայմանավորված գարնանային արձակուրդներն ավելի շուտ կհայտարարվեն, և այսինքն արդեն իսկ երևում է, որ երեխաների կրթության պրոցեսը դուժելու է այդ գազի հետ կապված խնդրով պայմանավորված։